Nicol Pașinyani regimi herrațume ce mes huzoh amenakarevor hartsa. Aisor hay jogovrti lineluyutyunə hamakhmbumə miasnakanutyunə mek brunz darnale yev mek brunz dartsats ashkharin u mez apatsutselner vor hay e ir hayrenikum uni aprelu iravunk hay e ir hayrenikum պետք է ապրի ազատ, անկախ, բարեկեցիկ կյանքով։ Մենք սրա համար ենք պայքարում։ Ռեժիմի հեռացումը, ասեմ ձեզ, սա ընդամենը օրերի, ժամերի գուցե շատ կարճ ժամանակահատվածի խնդիր ընդամենը լինի։ Այստեղ ենք հանուն Արցախի, հանուն Հայաստանի, հանուն մեր միասնական հայրենիք։ Պարոն Գալստյան, իսկ այսօր ինչ գործողություններ իրականատես կլինենք, այսպես սպասել եք, թե ինչ-որ կոնկրետ։ Հիմա տեսեք, նախ եւ առաջ երեք երբ որ հայտարարեց պարոն Վանեցյանը, այստեղ ազատության հրապարակ աշխատասենյակի վերածելու գաղափարը, սա հենց այս պահին առավոտից սկսած դա գործարկվում է։ Այստեղ մեր քաղաքացիների հետ հանդիպման վայր է նշանակված, տասնյակ քաղաքացիներ առավոտվանից մոտենում են, բոլորիս հետ ունենում են զրույցներ, մենք էլ խնդիր ենք դրել, եթե մենք խնդիր ենք դրել արթնացնել քաղաքացու գիտակցությունը, հնչեցնել տագնապի կոչ եւ զանգ, որ հայ ժողովուրդ ջան, դանակը ոսկորինա հասել, այսպես այլևս շարունակել հնարավոր չէ, այս մարդիկ պետությունը գլորում են դեպի կորսանում, պետք է ոտքի կանգնել, պետք է արթնանալ, պետք է բռնցվել, ու մենք ասում ենք, եկեք հրապարակ, որ միասին որոշենք, սիրելի հայրենակիցներ, եկեք հրապարակ, որ ձեր փոխարեն չորոշեն, եկեք հրապարակ, որ միասին պաշտպանենք, եկեք հրապարակ, որ միասին արարենք, սա է մեր նպատակը, սա է մեր կոչը մեր համակարգացիներին։ Քաղաքացիներն ասում են գործողությունների հստակ օրակարգ չկա, դրա համար չէ։ Հիմա տեսեք, այ ամիսներ շարունակ ընդդիմությանը հնչեցրած մեղադրանքներից մեկը վերաբերում էր անգործությանը կամ գործողություններ չանելու։ Հիմա պարոն Վանեցյանը երեք հայտարարեց, որ այլևս այստեղից չի հեռանում և յուրաքանչյուր օրը դա գործողություն է փաստացի։ Քաղաքացու հետ հանդիպումը, տարաբնույթ ակցիաները, տարաբնույթ խմբերի հետ ուղիղ անմիջական շփումները, դա այն կարևոր գործոնն է, գործիքակազմն է, որը օգնելու է սառույցը տեղից շարժելուն, հալեցնելուն և իսկապես մեր ժողովրդին լեթարգիական քնից արթնացնելուն։ Պարոն Գալստյան, ձեր հասցեն կոնկրետ իմ հասցեն։ Չէ, ընդդիմության կարգը ունեց Հայաստանի և Արցախի քրթության հստակ քաղաքական հնարավոր և ճանապարհային կարգը։ Առնվազն ես մի բան կարող եմ երաշխավորել, որ մեր պարագայում այն թեզերը, որը հնչեցրել է Նիկոլ Փաշինյանը, այդ թեզերը մեզ համար անընդունելի է։ Այն օրակարգային կամ այն բանակցային հինգ կետերը, որը սկուտեղի նման ներկայացրել է Ադրբեջանը և գառան հնազանդությամբ ընդունել են մեր իշխանությունները, մեզ համար անընդունելի են։ Այդ սկզբունքներով բանակցությունները ձեզ ասում եմ որպես բանակցային գործընթացի երկարամյա մասնագետ, ով 20 տարի շարունակ բանակցային գործընթաց է դասավանդում առնվազն ակադեմիական շրջանակներում։ Սկզբունքներն են որոշում բանակցությունների վերջնական ընթացքը, սկզբունքների շուրջ բանակցությունները առանցքային նշանակություն ունեն, դրանք կարող են տևել տարիներ, ինչպես 24 տարի շարունակ բանակցություններ են վարվում հենց կոնֆլիկտի կարգավորման սկզբունքների շուրջ։ Մադրիդյան սկզբունքները համաձայնեցված, դրանք ոչ այլ ինչ են, քան կարգավորման հիմքում դրվելիք սկզբունքների շուրջ բանակցություններ։ Եկան նորերը, քանդեցին ամեն ինչ, ջնջեցին բանակցային ինստիտուցիոնալ հիշողությունը, 30 տարի այն կայացած ինստիտուցիոնալ բազան, բանակցային բազան, որ գոյություն ուներ, սրանք ջնջեցին, իրենց զրոական կետից սկսեցին, իսկ կործանարար հետևանքները մենք ձեզ հետ միասին ականատես եղանք և ականատես ենք լինում։ Իրենց հրճակած խաղաղության դարաշրջանը Հայաստանի, հայ ժողովրդի և Արցախի գերեզմանակարն է։ Երեք բերման ենթարկվածներ եղան, արդեն բոլորը ազատ են արձակվել, թե ոչ, և ընդհանուր առմամբ ինչպես է անցկացնելու այստեղ այս շարժումը, հանրահավաքներ են լինելու, թե ուղղակի նստացույց ֆորմատը ինչպես է։ Դուք տեսնում եք, որ մենք 24 ժամյա ռեժիմով ենք այստեղ, մեր համախոհները, մեր ընկերները, քաղաքացիները, ովքեր որ
կիսում են այս մեր բարձրաձայնած մտահոգությունները, սրտացավ են, ճանաչավ են նրանք այստեղ են, 3 երեկոյան մինչև գիշերվա 3-ը հարյուրավոր քաղաքացիներ այստեղ են եղել, միայն Արթուր Վանեցյանի հորդորից հետո, որ սիրելիներս գնացեք, հանգստացեք, մենք երկար պայքար ունենք անցնելու ձեզ հետ միասին, մի սպառվեք, ուժներդ պահեք, որովհետև ամեն ինչ դեռ առջևում է, ու ես վստահ եմ, որ սա ձնագնդի նման օր-օրի ավելանալու են, օր-օրի մեր համակաղակացիները, մեր հայրենակիցները տեսնելու են, որ այստեղ իսկապես կա էներգիա, այստեղ կա իսկապես ուժ, այստեղ կա միասնականություն, անկախ կուսակցական պատկանելությունից։ Ուշադրություն դարձրեք, 2 օր է արդեն, գոնե մեր կողմից որևիցե կուսակցական ատրիբուտիկա չի օգտագործվում։ Այս պայքարը ավելին է, քան կուսակցական շարժում, այս պայքարը ավելին է, քան քաղաքական շարժում։ Այս պայքարով մենք ցանկանում ենք մեզ, մեզնից հետո եկողներին ու մեզնից ավակներին նորից վերահաստատել։ Արցախյան շարժումը իր տրամաբանական ավարտին չի հասել։ Սիրելի հայրենակիցներ, Արցախյան շարժումը շարունակվում է եւ ազատության հրապարակը նորից պետք է եռա մեր հայոց եռագույնով, նորից պետք է եռա մեր ազգային նպատակներով։ Իսկ պարոն Գալստյան, Նիկոլ Փաշան, որ այդ արդեն ցանկան հանձնել, չեսն Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցով մեր նշաձողը ինչ-որ սանով ուզում հասկացնել եւ արդյոք միջազգային հարությունից այդպեսի ազդեց տասել եք, որ պետք է ինչ-որ նշաձողը։ Շնորհակալություն, ես էլ ասում եմ, Նիկոլ Փաշինյանը հրապարակավ ստում է միջազգային հանրությունից այդպիսի ազդակներ, եթե եկած լինեին, 30 տարի շարունակ չէին վարվի բանակցություններ այնպիսի սկզբունքների շուրջ, որի անկյունաքարայիններից մեկը ինքնորոշման իրավունքն է։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը 94-ից ի վեր ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում վարվող բանակցություններում միշտ եղել է բանակցային սեղանի ամենակարևոր սկզբունքներից մեկը։ Միջազգային հանրություն, ես էլ ասում եմ, թվիր այդ միջազգային հանրություն կոչվածներից գոնե գետ մեկ անուն, որոնք քեզ այդպիսի պահանջ են ներկայացնում։ Եթե դիտարկում ենք համանախագաններին, համանախագանների մակարդակով որևիցե այդպիսի ուղերձ, այդպիսի ազդակներ մենք մինչ այս պահը չենք ստանում։ Ֆրանսիացի համանախագահները բաց տեքստով ասացին, որ նմանատիպ որից է պահանջ հայկական կողմին չի ներկայացվել, սա նորից եմ ասում, խնդիրը մեր ներսում է, խնդիրը մեր ներսում է, որ այս պահին Հայաստանը ներկայացնող մարդիկ իրենք դույզնից մանանեխի չափ հավատ չունեն Արցախյան հարցի վերաբերյալ։ Իսկ մանանեխի հատիկի չափ հավատը սարեր է շուր տալիս։ Հետևաբար մենք այստեղ ենք, որ մեր ժողովրդի հետ միասին ասենք, մենք ունենք հավատը, մենք ամուր ենք այդ հավատով, ու այդ հավատը սարեր է շուր տալու։ Հայ ժողովուրդը միասնական լինելով, ժողովուրդ անկեղծ եմ ասում, անհաղթահարելի, անպարտելի ուժ ենք մենք։ Այդ ուժը, այդ պոտենցիալը կա մեր մեջ, դա դեռ չի մարել, ուղղակի հավատը նորից վերանորոգենք, Քրիստոսի հրաշափառ հարության խորհուրդը հենց մեր ազգին է տրված։ Երբեմն պետք է մոխիրների վերածվել, որ մոխիրներից հառնելու ճանապարհը գտնենք։ Մենք այդ ճանապարհին ենք, այդ ճանապարհը շատ դառն է, այդ ճանապարհը շատ դժվար է, բայց դա մեզ չի ընկճում, մեզ չի հետ կանգնեցնում մեր նպատակներից, մենք պայքարելու ենք մինչև վերջ։ Արցախյան կոնֆլիկտը լուծված չէ, Արցախյան շարժման էջը